Կանայք իրավաբանության ոլորտին սենց յուրահատուկ փայլ են տալիս, հաստատ։ Հատկապես այն կանայք, որոնք իրենց ոլորտի գիտակն են եւ ուրույն հետք են ստեղծել, զբաղվում են հասարակական գործունեությամբ եւ անդամակցում են բիզնես ակումբների։ Այդպիսին է նաև մեր հաջորդ մրցանակակիրը, որ տնտեսության մեջ կարևորելով փաստաբանությունը հանդիսանում է նաև Մանթաշյանց բիզնես ակումբի անդամ։ Ուշադրություն դեպի էկրան։ Վստահ խաղ իրավական դաշտում։ Փաստաբանների պալատի անդամ, արբիտր Հասմիկ Մարտիրոսյան։ Խորագետ փաստաբան, ով 15 տարի առաջ հիմնադրելով Ուլպիանոս ընկերությունը, ձևավորեց իրավաբանական հարթակ, որտեղ արդարությունն ու վստահելի գործընկերային հարաբերություններն առաջնայինն են։ Գործունեության 15 տարվա ընթացքում Հասմիկ Մարտիրոսյանին և Ուլպիանոսի փաստաբանական թիմին մշտապես հաջողվում է հաստատել արդարություն, ձևավորել օրենքի նկատմամբ վստահություն և հարգանք։ Կարևորելով ոլորտի առանձնահատկությունները, փաստաբան Հասմիկ Մարտիրոսյանն ու գործընկերները մշտապես ինքնակրթվում են, կատարելագործվում, պահպանելով Ուլպիանոսի տարիների ընթացքում ձեռք բերած բարի համբավը և վայելելով վստահորդների հարգանքն ու սերը։ Հասմիկ Մարտիրոսյանի սկզբունքայնությունն ու արդարությունը փոխանցվել են փաստաբանի իրավագիտության ոլորտում հստակ քայլեր անող դուստրերին, ովքեր հաջողությամբ շարունակում են իրավաբան մոր արդարության երաշխավորի ճանապարհը։ Օրենքի պատվիրանները, որ գրվել են հին Հռոմում, ապրել ազնիվ, չվիրավորել ուրիշներին, յուրաքանչյուրին տալ իր արժանին, սա տրանսֆորմացել է մեր օրենսդրության մեջ։ Դու արդեն դատական պաշտպանությամբ իրեն տալիս ես արժանին արդարադատության միջոցով։ Դու պետք է միշտ գիտակցես, որ որտեղ սկսում է ուրիշի ազատությունները, այնտեղ սահմանափակվում է քո ազատությունը, որովհետև սկսվում է մեկ ուրիշի ազատություն։ Հասմիկ Մարտիրոսյան, արդարության և օրինականության կին խորհրդանիշ։ Արդարության երաշխավոր անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Ուլպիանոս փաստաբանական ընկերության հիմնադիր փաստաբան Հասմիկ Մարտիրոսյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Ուլպիանոս փաստաբանական գրասենյակի հիմնադիր փաստաբան Հասմիկ Մարտիրոսյանին։ Իսկ մրցանակը կհանձնի խարիզմատիկ խրփոտ յուգոսլավսկի Սոնա Սարգսյանը։ Դիմավորեք Սոնային։ Երգչուհի Սոնա։ Բարի երեկո յուգոսլավսկին, հա, ու ոչ միայն յուգոսլավսկին։ Բարի երեկո, շնորհավորում եմ սրտանց ձեզ, Հասմիկ ջան, թույլ տվեք ձեզ այս սատարենք։ Եվ իհարկե թույլ տվեք շնորհավորենք բոլորին, ժողովուրդ ջան, շնորհավորում եմ սրտանց։ Իրոք պարտավորեցնող է, իրոք այս ամեն ինչը գեղեցիկ է, ես շնորհակալ եմ Աստծուն, կյանքին ու այստեղ, այս պահին իմ գտնվելու համար։ Իսկ Սոնայից ստանալը մրցանակը, այս էներգետիկան ինձ համար էլ առավել կարևոր էր ու, չգիտեմ, պարտավորեցնող նաև այս մրցանակը։ Սիրում եմ ձեզ բոլորիդ։ Սիրով, սիրով, ձեզ անսպառ էներգիա և բոլորիս անսպառ էներգիա։ Շնորհավորում ենք։